Երեք էլ ես չեմ կարող ամդինակով խոսել։ Շնորհակալություն։ Հարգելի հայրենակիցներ, հարգելի խորհրդարան, այսօր 5-րդ անգամ կառավարությունը ներկայացնում է արտակարգ դերությունը ներկայացնելու առաջարկ։ Մենք գտնում ենք, որ արտակարգ դերությունը երկարացնելու որևէ ուրեմն 5 չկա եւ բնականաբար Բարգավաճ Հայաստանը կողմ է քվեարկելու մեր գործընկերների քիչ հետո ներկայացվելիք որոշման նախագծին չերկարացնել արտակարգ դրությունը եւ հիմա հիմնավորեմ թե ինչու։ Հարգարժան պանփող վարչապետ, մենք կարծում ենք, որ արտակարգ իրավիճակներում բնակչության պաշտպանության մասին օրենքը, որում դուք պատրաստվում եք փոփոխություն անել, որը մի պահ կարծես դրվեցի դրաֆտում, քննարկումներ գնացին, այն սահմանափակումների մեղմացումը, ինչը դուք ամբիոնից ներկայացրեցիք, դա միանշանակ հնարավոր էր անել արտակարգ իրավիճակներում բնակչության պաշտպանության մասին օրենքում ընդհանրապես մի քանի փոփոխություն անելով եւ չերկայացնելով արտակարգ դրությունը, այսինքն մենք կանեինք օրենքում փոփոխություն եւ մեկ ամիսը լիուրի բավարար էր այդ փոփոխությունները անելու համար եւ արտակարգ դրությունը չերկարաձգելու։ Ինչու նպատակահարմար չերկարացնել արտակարգ դրությունը, որտեղ այստեղ երևի թե 20 եւ ավելի հարց հնչեց այն մասին, թե ինչու օրինակ Եվրամիության եւ տարբեր երկրներ չեն բացում Հայաստանի հետ օթային սահմանը, դուք ասեցիք, որ խնդիրը մեր մեջ չի, խնդիրը իրենց մեջ է, այո, միանշանակ, եթե Հայաստանը այդ երկրներում նշված է կարմիր սիգնալով, որպես սոս, որտեղ պարբերաբար 5-րդ ամիսը երկարացվում է արտակարգ դրությունը, բնականաբար այդ երկրների լեգիտիմ, ուրեմն ռեակցիան պիտի լինի Հայաստանի հետ չբացել օթային սահմանը, իսկ չբացելով օթային սահմանը մենք կանգնում ենք մի քանի պրոբլեմների առաջ, ինչը մի քանի ժամ առաջ տեսանք, որից մեկը մի քանի ժամ առաջ տեսանք կառավարության դիմաց, երբ արտագնա աշխատանքի մեկնողները պահանջում էին բացել Ռուսաստանի հետ օթային սահմանը, բանակցել Ռուսաստանի հետ, որպեսզի նրանք, ովքեր օրինական աշխատանք ունեն Ռուսաստանում, մարդիկ կարողանան մեկնել։ Մենք չենք լուծում արտագնա աշխատանքի մեկնողների հարցը գլոբալ առումով, այդ ընտանիքների խնդիրը մենք չենք լուծում, բայց մենք նրանց զրկում ենք մեկնելու Ռուսաստան, որովհետև ավտոմատ երկարացնում ենք արտակարգ դրությունը, երբ որ կարող էինք ձեր նշած սահմանափակումները, ես քննարկել եմ խնդիրը բազմաթիվ իրավաբանների հետ, ընդամենը 6-7 օրենք էր պետք, դրույթ էր պետք փոխել նշալ օրենքում եւ խնդիրը կարգավորել։ Հաջորդ հարցը, որին ես կցանկանամ անդրադառնալ, դա ուրեմն դիմակների կրումն է բաց տարածքներում։ Ընդհանրապես օրեր առաջ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը կրկին վերահաստատեց իր դիրքորոշումը, որ չկան ապացույցներ, որ բաց տարածքներում դիմակների կրումը արդյունավետ է, ուրեմն վիրուսի կանխարգելման հարցում ավելի նշեցին, որ դիմակներ պետք է գրի բժշկական պերսոնալը եւ միայն վարակակիրները։ Հիմա դուք ասում եք դիմակները հանենք պուրակներում։ Հիմա ձեզ հարց եմ տալիս, որն է տարբերությունը պուրակի եւ մաշտոցի պողոտայի միջեւ։ Եթե դուք ձեր եզրափակիչ խոսքում, եթե ունենաք, չգիտեմ, կարծեմ չկա, հիմնավորեք, թե պուրակում չկրել բաց տարածք դիմակը, դա լեգիտիմ է, իսկ ասենք, չգիտեմ, Բաղրամյան պողոտայում կամ Մաշտոցի պողոտայում բաց տարածքում դիմակ կրելը լեգիտիմ չէ եւ դրա համար քաղաքացին պիտի տուգանվի, ես կուզենամ այդ տրամաբանությունը հասկանալ։ Դուք ողջունեցիք ոստիկանության գործողություններ, անկեղծ ասած, բազմաթիվ դեպքերում, ես ինքս ականատես եմ եղել, մասնավորապես 2 անգամ Հյուսիսային պողոտայում ոստիկանության գործողությունների ոչ անհամաչափությամբ, եւ ինչու՞ մենք տարօրինակ մասկի շոու են կազմակերպում, ես չգիտեմ դա ինչի ցուցադրում է, ես չգիտեմ դա Հռոմի Պապից ավելի կաթոլիկ լինելու ինչ որ մանկական կոմպլեքս է չիրացված, նաեւ ոչ համաչափ գործողություն են իրականացրել մարդկանց հանդեպ, ովքեր ընդհանրապես մի թեթև իջեցրել են դիմակը 40 աստիճան տապին չխեղդվելու համար։ Հաջորդ խնդիրը, որին կցանկանայի անդրադառնալ, նշեցիք, որ օտարերկրյա քաղաքացիները կարող են այլևս զգալ, եթե պարզվի, որ կովիդով վարակագիր են, ասեցիք, որ անգամ քննարկել եք օտարերկրյա քաղաքացիներին անվճար բուժելու հարցը, հարգարժան պարետ, իմ գործընկերներից շատերը վարակվեցին կովիդով եւ տնային պայմաններում բուժում են ստանում, բայց մենք չտեսանք, որ մեր առողջապահական համակարգը նրանց բուժումը կազմակերպեր անվճար։ Ես Տիկին Պողոսյանին հարցրեցի,
որևէ մեկը պարետատնից ձեզ առաջարկել է դեղորայք, բուժում, անվճար եւ ոչ միայն իրեն, բազմաթիվ իմ գործընկերների եւ մեր հայրենակիցների ոչ։ Հարցրեցի ինչքան է նստել բուժումը ձեր վրա, եթե չեմ սխալվում 400 հազարից 500 հազար։ Հիմա այդ օտար երկրի քաղաքացիներին բուժելու փոխարեն մենք մեր հայրենակիցներին, ովքեր բուժում են տնային պայմաններում, ինչի այդ բուժումը չենք առաջարկում, պարետատնի ձանգում եւ առաջարկում են ինչ-որ սննդի փաթեթ։ Ընդհանրապես սննդի փաթեթ։ Եվ երբ որ իմ գործընկեր Վահե Ինֆիաջանը հնչեցնում էր հարց COVID հիմնադրամների, հիմնադրամ եկած գումարների թափանցիկության մասին, պարոն Աբովյան ճշտեցի, խմբակցությունը ստացել է պատասխանը։ Հա, մենք ամեն դեպքում կուսումնասիրենք հարգարժան պարետ ձեր ուղարկած պատասխանը եւ կփորձենք հասկանալ, թե ինչպես են ծախսվել այդ գումարները, որ տնային պայմաններում առնվազն 10-15 քաղաքացու ինձ դիմել է ասելով, որ որևէ դեղորայք իրենց չի տրամադրվել տնային պայմաններում բուժումը շարունակելու համար։ Ինձ դիմել էին ուսանողներ, ովքեր փոխանակման ծրագրերով ընդունվել են եվրոպական տարբեր գուհեր, այստեղ նշեցի կրկին, որ խնդիրը Հայաստանի մեջ չէ, խնդիրը Եվրոպական միության այն երկրների մեջ է, ովքեր փակել են Հայաստանի այդ օթային սահմանը։ Նշեմ, որ այդ երկրներից որոշներում այո ուսուցումը տարվելու է արկա, եւ մենք պետք է անենք առավելագույնը, եթե հնարավոր է, ինչպես նշեցի, այդ ուսանողների համար կազմակերպել հատուկ չվերթ, որպեսզի նրանք, այո, որ իսկապես մեր երկիրը պիտի ներկայացնեն, կարողանան ստանալ իրենց արկա ուսումը այն երկրներում, որտեղ այո ուսուցումը սեպտեմբեր ամսից լինելու է արկա։ Թերևս այս խնդիրներն էր, որոնց ես կցանկանայի անդրադառնալ։ Նշեմ, որ Բարգավաճ Հայաստանը նպատակահարմար չի գցնում ձեր որոշումը արտակարգ դրությունը երկարաձգելու, եւ գտնում ենք, որ այն սահմանափակումները, ինչը դուք այստեղ ներկայացրեցիք, միանշանակ հնարավոր էր անել արտակարգ իրավիճակներում բնակչության պաշտպանության մասին օրենքի նախագծում ընդհանրապես մի քանի փոփոխություն կատարելով։ Շատ լավ է, որ հանվեց ուրեմն հավաքների անցկացման արգելքը, որովհետև նույն ՄԱԿ-ի մարդու իրավունքների գրասենյակի վերջին հայտարարության մեջ նշված էր, որ խաղաղ հավաքների անցկացման արգելքը պետք է դիտարկվի որպես ծայրահեղ միջոց, այդուհանդերձ վերջնական գնահատական տալու համար հավաքների արգելքի հանմանը մենք կսպասենք այն չափորոշիչներին եւ նաեւ կիրարկմանը, որից հետո կգնահատական կտանք իրապես արգելանքը հանվել է, թե այդուհանդերձ այնպիսի սահմանափակումներ կդրվեն, որը ուղղակիորեն հնարավորություն չի տա մարդկանց իրականացնելու, ասենք խաղաղ հանրահավաքներ եւ ցույցեր։ Շնորհակալ եմ։